Հունիսի 8-ին ոստիկանության զորքերի զորամասերից մեկում տեղի ունեցավ պարգևատրման հանդիսավոր արարողություն, որին մասնակցում էին Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն ու Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վահե Ղազարյանը։ Ներկային Արցախի ներքին գործերի նախարար Կարեն Սարգսյանը, ոստիկանության զորքերի հրամանատար Հայկ Բաբայանը, բարձրաստիճան սպաներ, զոհված ոստիկանների հարազատներ, ծառայողներ։ Արցախյան 44-օրյա պատերազմին ոստիկանության զորքերի այս զորամասից զոհվեցին 43 ծառայողներ, կրվելով մինչև վերջ նրանք անմահացան Շուշիի մատույցներում։ Բացման խոսքով հանդես եկավ զորամասի հրամանատարի տեղակալ Արտաշես Մուղնեցյանը, հայտարարվեց 1 րոպե լռություն և հնչեց Հայաստանի Հանրապետության օրհներգը։ Ելույթ ունեցավ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Բոլորը հերոսներ են, պայքարել են հերոսաբար, պայքարել են հերոսաբար, և մենք մեր ավարայրը, հերթական ավարայրը եղել է դա Շուշիի մատույցներում, տրվել ենք ավարայրում, բայց մեզ հաջողվել է փրկել երկիրը, մենք կորցրել ենք Շուշին, բայց մեզ հաջողվել է փրկել Արցախի մնացած մասը։ Խոսք ասաց նաև ոստիկանության զորքերի հրամանատար Հայկ Բաբայանը։ Մեր ազգը պայքարել է և պետք է պայքարի հանուն մեր գոյության, մեր ազատ ապրելու։ Մեր տղեկը զոհվել են, որ մենք ապրենք, բոլորս ապրենք, մեր երեխաները ապրեն, և նրանք մեր սրտերում են ու ապրում են մեր հետ ամեն օր։ Ոստիկանության զորքերի 43 ծառայողներ հետմահու պարգևատրվեցին մարտական խաչ, արիության համար և մարտական ծառայության մեդալներով։ Մեդալները հանձնվեցին զոհված ոստիկանների ծնողներին, երեխաներին ու կանանց։ Պարգևատրման հանդիսավոր արարողությունից հետո զորամասի գումարտակում ներկայացվեց ոստիկանության զորքերի զորամասի պատմությունն ու անցած մարտական ուղին։ Տեր Վրթանես Քահանաբաղումյանը հնչեցրեց ոգեկոչման և հիշատակի աղոթք, ինչից հետո բացվեց Հավերժության ճանապարհ անվամբ Փարքի անկյուն։ Այստեղ են փակցված ոստիկանության զորքերի զոհված ծառայողների լուսանկարները, դասակի հրամանատար Անդրանիկ Մարդոյանի բանաստեղծությունը և նրանց մասին պատմող տեղեկություններ։ Փարք անուն հայրենիքի զոհված բոլոր ոստիկաններին, նրանց սխրանքն անմահ է, նրանց անունը մեր սրտերում։ Հունիսի 7-ին ոստիկանության Մալաթիայի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողներն օպերատիվ տվյալ ստացան, որ մի տղամարդ Իսակովի պողոտայում գործող արտադրամասերից մեկում ապօրինի զենգզինամթերք է պահում։ Նույն օրը արտադրամասում կատարվեց զննություն, այդ ընթացքում ոստիկանության ծառայողներին ներկայացվեց Կալաշնիկովի ինքնաձիգ, Մակարով ատրճանակ, տարբեր տրամաչափի և հրազենների 500-ից ավելի փամփուշտ, 4 հատ RGD տիպի նռնակ, նռնակի պայթուցիչներ, ինքնաձիգի փամփշտատուփ, խլացուցիչներ և այլն։ Տղամարդու հայտնածով զենգզինամթերքն իրենն է, որոնք բերել է անցած տարվա հոկտեմբերին Արցախից։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Կրկին հորդորում ենք ապօրինի զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հունիսի 5-ին ժամը 1:30-ի սահմաններում բժշկական կենտրոնից ոստիկանության Սպիտակի բաժին հաղորդում ստացվեց, որ մարմնի տարբեր հատվածներում ծակած կտրած վերքերով 31-ամյա մի տղամարդ է բուժօգնության տեղափոխվել։ Տուժողը անգիտակից վիճակում էր, կատարվածի վերաբերյալ նրանից որևէ բան պարզելն անհնար։ Բժշկական կենտրոն եկած ոստիկանները կրիմինալ դեպքերի գրանցման մատյանը զննելուց հետո բացահայտման ուղղությամբ հետախուզական միջոցառումներ սկսեցին։ Քրեական հետախույզները փորձում էին պարզել, թե ովքեր և որտեղից են տղամարդուն հիվանդանոց հասցրել, երբ ժամը 2:30-ին բժշկական կենտրոնից նորահազանգ ստացվեց։ 31-ամյա տղամարդը վիրահատարանում գիտակցության չգալով մահացել էր։ Դեպքի արդիվ հարուցվեց քրեական գործ, նշանակվեց դատաբժշկական փորձաքննություն։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության և Սպիտակի բաժնի ծառայողները Մարաշի բաժանմունքի քրեական հետախույզների հետ հանցագործությունը թար մեթքերով բացահայտելու նպատակով սկսեցին համագործակցել։ Համալիր ու բազմակողմանի միջոցառումների արդյունքում, ինչպես և նախաքննությամբ ձեռք բերված բավարար
հարարապացույցների համակցությամբ հիմնավորվեց, որ հանցագործությունը կատարել է Լոռու մարզի Արևաշող գյուղի 33-ամյա մի բնակիչ։ Սպիտակ քաղաքից Արևաշող գյուղ տանող ճանապարհին անձնական հարցերի շուրջ ծագած վեճի ժամանակ նա դանակահարել էր տուժողին։ Բացատրական աշխատանքի արդյունքում նույն օրը ժամը 13-ին կասկածվողը ներկայացավ ոստիկանության Մարաշի բաժանմունք և խոստովանեց կատարածը։ 33-ամյա տղամարդը ներկայացվել է Սպիտակի քնչական բաժին և ձերբակալվել։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել է հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հունիսի 6-ի առավոտյան ոստիկանության Երևանու բաժնում բնակարանային գողության վերաբերյալ հաղորդում ստացվեց. Աճեմյան երկրորդ նրբանցքի բնակչուհիներից մեկը 10 րոպեով տնից դուրս էր եկել։ Դուռը չէր կողպել, իսկ վերադառնալուց հետո տեսել էր, որ բջջային հեռախոսը գողացել են։ Նախնական տվյալներով կնոջը պատճառվել էր 90,000 դրամի վնաս։ Դեպքի արդիվ քրեական գործ հարուցվեց բնակարանային գողության հատկանիշներով։ Երևանու ոստիկանները տարածքում օպերատիվ հարցումներ եւ օպերատիվ հետախուզական այլ միջոցառումներ սկսեցին եւ կարճ ժամանակ կանց տեղեկություն ստացան բնակարան մտած ու գողություն առած անձի ինքնության վերաբերյալ։ Երևանի վարչական շրջանում բնակվող 44-ամյա տղամարդը հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Երևանու բաժին, ապա ներկայացվեց դեպքի նախաքննությունը վարող մարմնին ու տվեց խոստովանական ցուցմունք։ Գողոնը հայտնաբերվել է, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հունիսի 5-ին ոստիկանության Սևանի բաժնի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տվյալ, որ Սևան քաղաքի Նալբանդյան փողոցի մի բնակարանից գողություն է արվել։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում ժամը 18:30-ին գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց Երևանում հաշվառված 39-ամյա մի տղամարդ։ Փաստերի ճնշման տակ նա խոստովանեց, որ 1.5 ժամ առաջ օգտվելով մուտքի դուռը չկողպված լինելու հանգամանքից գողության նպատակով մտել է մի բնակարան, սակայն հանդիպելով տանտիրոջը ոչինչ չգողանալով դիմել է փախուստի։ Հետագա հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ նույն օրը նախորդ փորձից մոտ 1.5 ժամ առաջ տղամարդը կրկին բաց դռնով մտել է նույն շենքի մեկ այլ բնակարան։ Այս դեպքում էլ, սակայն, տանտերը տանն էր և տղամարդը փախել է ձեռնունայն։ Երկու դեպքում էլ տանտերերը հաղորդում են տվել միայն բնակարանային գողության փորձը բացահայտելուց հետո։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հունիսի 7-ից մեկնարկում է ազգային ժողովի ընտրությունների քարոզարշավը, որն առանց միջադեպերի անցկացնելու նպատակով ոստիկանությունը պատրաստակամություն է հայտնում համագործակցել ընտրությունների մասնակից բոլոր կուսակցությունների ու դաշինքների հետ։ Ոստիկանության պետը և ղեկավարությունը պատրաստակամ են հանդիպումներ ու քննարկումներ անցկացնել կուսակցությունների ու դաշինքների շտաբների պետերի և ղեկավարների հետ, քարոզարշավն ու բուն ընտրությունները օրինականության շրջանակներում անցկացնելու հասարակական կարգի և մասնակիցների սահմանադրման իրավունքների ապահովման նպատակով։ Քարոզարշավի պատասխանատուներն անհրաժեշտության դեպքում կարող են դիմել ոստիկանություն և ակնկալել օպերատիվ արձագանք համապատասխան ծառայությունների կողմից։ Ոստիկանությունը հավաստում է, որ առկային բոլոր ուժերն ու հնարավորությունները հնարավոր ընտրախախտումների կանխարգելման ու բացահայտման, քաղաքացու իրավունքների դեմ ոտնձգությունների կանխման ու բացահայտման համար։ Հաստատելով իր լիազորությունների շրջանակում ցանկացած խախտման խստագույնս հակազդելու հանձնառությունը, ոստիկանությունը կրկին հիշեցնում է, որ ազգային ժողովի ընտրությունների և քարոզարշավի ընթացքում օրինականության լիարժեք ապահովման գլխավոր երաշխիքը ոստիկանություն հասարակություն փոխվստահության ու փոխգործակցության առկայությունն է, որի ամրապնդմանն ու կիրարկմանը հետամուտ է լինելու բոլոր միջոցներով։